Կրիստալայն համով ջուր պատմական աղբյուրից։ Ամեն անգամ հանդիպումների ժամանակ հաճախակի շեշտում են հանգամանքը, որ սրանք ենթադրյալ անգրագետ են կամ ես իմ ինչ եմ։ Ես ձեզ ասում եմ, ինձանից էլ լավ գիտեք, չգիտեմ ինչ-ինչ հանգամանքներով միգուցե ձևակերպումների մեջ սուբյեկտիվ չեք միգուցե։ Ես ուզում եմ ասել, որ 2018 թվականի հոկտեմբերից ես ինքս որպես շարքային քաղաքացի և հասարակ դպրոցում սովորականություն արդեն գիտեի, որ սրանք տալու են։ Բազմիցս անգամ դրա մասին բարձրաձայնել են, կան այլ հարթակներ, որտեղ դրա մասին լսում ներեղել է։ Ես ուզում եմ ընդգծել մի հետաքրքիր հանգամանք։ Ամեն անգամ հանդիպումների ժամանակ պետք է ժողովրդին ասվի, սրանք մեզ ծախել են, դավաճանել են և միտում ունեն դեռ դավաճանելու։ Մեր մեխը հենց դա պիտի լինի։ Եթե մենք անընդհատ խոսենք, որ սրանք ենթադրյալ անգրագիտության դրսևորումներ են, մենք չարաչար սխալ ենք անում։ Մենք հենց այս մեխը երբ որ խրենք, մեզանից յուրաքանչյուրը, երբ որ ամեն անգամ դա կլինի դասապրոցես, չգիտեմ, դա կլինի մեկ այլ միջոցառում, երբ որ ամեն անգամ հնչի միևնույնը ռևանշ լինելու է ու Նիկոլը պետք է հեռացվի, Նիկոլը արդեն մեկ անձի անուն չի։ Այսօր ես հստակ գիտեմ, ոստիկանն ասում է, սա Նիկոլ դատարանում քեզանից պատիվ է պահանջում։ Կներ են մարդիկ, ու մահունը Նիկոլա։ Նիկոլը արդեն երևույթ է դարձել, անվանային սկզբունքով չեմ ասում։ Դրա համար հորդորս և խնդրանքս, խնդրում եմ ամեն հանդիպման ժամանակ մեխը դրեք նրա վրա, որ մենք ոչ թե ենթադրյալ անգրագիտության զոհ են գնացել, մենք մեր հայրենիքը կորցնում են դիտակցված, դավաճանության, գործունեության արդյունքում։ Վսյո, այս պտի լինի մեր մեխը, ու կարծում եմ յուրաքանչյուր պարագայում ամեն հանհատ, ամեն մարդի երեխայի մեջ, դիմացի հետը կանգնած խոսացողին, ես հիշում եմ, երբ որ 2019 թվականի, երբ որ շատ քչերը կային, որ կանգնում էին որոշակի գործընթացների հետևում, մենք արդեն դրսում ծեծ էինք ուտում, արդեն շատ դեպքերում, հարցս էլ չի, քրեական գործով էլ անցանք և փառք Աստծո հետ էլ ավարտվեց։ Իսկ ինչ վերաբերվում է Արմենի ասացին, լրացում անեմ, որ կխնդրեի, որ ուղղակի համակարգածով իրավաբանական լայն օգնության հնարավորություն դեր բոլոր նրանց, որ մարդիկ վստահ լինեն, որ քաղաքական գործունեության ակտիվության պայմաններում մարդը միայնակ չի մնա։ Ես ինքս միայնակ չեմ մնացել։ Կուզենայի դա համատարած լինի, մենք իրար հասկացանք, կարծում եմ։ Շնորհակալ եմ։